դրանից։ Տիկին Աբրամյան, գալով ներքաղաքական մի քանի հարցերի, վստահ եմ դուք տեսնում եք, որ բավականին աղմուկ է բարձրացված Հայաստանում հայ գրականության առարկայի հետ կապված։ Մենք մինչև այս էլ տեսանք հայ եկեղեցու պատմության առարկան, այսպես առարկայացանկից կամ ամբողջովին դուրս է գալիս կամ կմիացվի հայոց պատմությանը, որովհետև հայոց պատմության մի մաս է կազմում, ինչպես պնդում են իշխանության ներկայացուցիչները։ Դուք ինչպես եք վերաբերվում այս գործընթացներին։ Կա անգամ տեսակետ, որ այս մարդիկ խնդիր ունեն հայ ասվածի հետ։ Շատերը անդիմադիր մասնավորապես ներկայացուցիչները այսպիսի պնդում են անում։ Ես եւս այդ պնդումն եմ անում, որովհետեւ այդպիսին է օբյեկտիվ իրականությունը։ Եթե մեր առջև դրված է ուխտ, մենք իրեն կանվանենք ուխտ եւ ոչ թե թիղ, հա, այսպես իրենց իսկ լեզվը մտածողությամբ առաջնորդվելով, հասկանում եք, իմ մոտ երբեմն այս համեմատությունը ես կատարում եմ, որ մենք ունենք, չէ՞, այսպես երևույթներ ունենք, երբ որ 80-ականների վերջ 90-ականների սկզբին ինչ որ այսպես եվրոպական այսպես կոչված մոդա էր հանկարծ էլեմենտ էր ներկրվում Հայաստան, տեսնում էիր պլաստմասովի, չգիտեմ, այդ ականջողեր բաներ, տեսնում ես այսպես շատ տրադիցիոն ասիական մեյքափ եւ այտենց ինչ որ այտենց եվրոպական ֆինտոֆլյուշ կա ու շատ ահավոր համադրություն է դա դիտարկվում որպես չտեսություն, հա, ստիլիստիկայի առումով։ Հիմա մեր ներկայիս իշխանությունը նույնպիսի չտեսության ուրեմն համ է թողնում այսպես, որովհետեւ իրենք վերցնում են եվրոպական ինչ-որ կոնցեպտներ, որոնք միմիայն պատկանում են, ասենք, նեոլիբերալ ինչ-որ ուղղվածությունների, որոնք մարգինալ են նույն Եվրոմիությունում, կամ մարգինալ են դրանք, կամ այսպես, հա, կան իրանք, ասենք, հա, կան դրանք էմոները, չգիտեմ սրանք, են մյուսը, որոնք ենթամշակույթներ են։ Հասկանում եք, բայց դրանցից որոշ տարրեր բերել, դարձնել, որ մենք ինչ-որ ուզում ենք այսպես ունիվերսալ, չգիտեմ ինչեր դառնալ, այսինքն մեր Հայաստանը, որը շրջապատված է այս մեր մինչև հիմա քննարկած խնդիրներով, չէ՞, տեսեք, մենք մերձավոր արևելքի խնդիրներով ենք ուղղակի շրջապատված, եւ մեր միակ զենքը, թիվ 1 զենքը, այդ տարածաշրջանի առումով, մեր մշակութային ժառանգությունն է, մեր գրականությունը, մեր խոսքը եւ մեր հավատքը, որը կանխորոշիչ է ընդհանրապես այս տարածաշրջանում եւ նույն Եվրոպայում քաղաքակրթության զարգացման տենդենսների, այսինքն մենք մայր մշակույթ ենք դիտարկվում եւ դա շատ մեծ առաքելություն է։ Հիմա այս մեր մայր մշակույթը, այս մեր սիրուն տարազով, այս ամեն ինչին ասում են հիմա այդ սա հանի, հիմա մենք քեզ ինչ որ տենց անսեր կերպարի տեսք ենք տալու, որովհետեւ հիմա Շվեդիայում այդպես է մոդա, կարևոր չի դու աղջիկ ես, թե տղա ես, ինչպիսի կողմնորոշում ունես, այսօր արթնացար քեզ զգացիր, չգիտեմ, տղա աղջկա մարմնում կամ աղջիկ տղու մարմնում կամ չգիտեմ, այսօր քեզ էվթանազիա անելու ինչ որ այսպես պատրանքներ եկան, կամ ինչ որ տենց դու շատ ես ցանկանում հանկարծ այսպես սեռական կյանքի ամբողջ դրվագներ դնել եւ ներկայացնել եւ այլն եւ այլն, սրանք բոլորը չտեսության էլեմենտներ են եւ արհեստական օրակարգեր, որովհետեւ այդ արհեստական օրակարգերով մեզ կտրում են մեր բուն արցախյան հիմնախնդրից, արցախյան եւ առհասարակ հայկական հարցի, ուրեմն հիմնախնդրի լուծումից, ապազգային մտածելակերպը կամ ազգային արմատներից կտրված մտածելակերպը ինքը չի կարող էականորեն ազգային խնդիրների լուծում ապահովել, ինքը չի կարող արհեստածին դրսից ներկրված խնդիրը բերել կարել մեր խնդրի հակով, հայկական հարցը շատ ավելի խորն է եւ մենք պարտավոր ենք այդ խորությունը մինչ հիմա նշածս ուրեմն հատույթներով միջազգային դիվանագիտական գեոքաղաքական համապատասխան ռազմավարությամբ հայտնի դարձնել ամբողջ աշխարհին եւ դրա կարեւորագույն զենքը մշակույթն է եւ մենք ուղղակի փառք պետք է տանք Աստծուն, որ նման ուղղակի անսահմանափակ, նման իսկապես ոգով տիեզերական գործիք է տրված մեզ, ինչպես մեր մշակույթը եւ գրականությունն է, որը մենք պետք է կարողանանք ընթերնելի դարձնել դրսի աշխարհի համար։
Հիմա այս տարերը եկել են եւ ասում են դրսի աշխարհի ինչ որ խնդիրներ է լուծում այնտեղ, ասենք 37 սեռերի համար, օրինակ արտակնոց էր ստեղծել դպրոցներում, նման խնդիր ունի։ Սևամորտների եւ սպիտակամորտների միջև բախում, որ մեր հասարակությանը հարիր չի դա։ Քիչ ամնում սևամորտ բերեն ներկրեն երկիր, որ մենք էլ այդ խնդրից ունենանք։ Բերում են այդ խնդիրը, ուզում են կարեն մեր ազգային խնդրի հակով։ Մենք մինչև այս ազգային հիմնախնդիրը չենք լուծել, որը գոյաբանական է։ Այն ինչ որ կատարվում է մեր հետ, ցեղասպանության չճանաչված, չպատժված ցեղասպանության շարունակություն է։ Քո թշնամին ասում է այսօր նույն Չավուշօղլուն, որ Հայաստանը չպետք է լինի, ինչպես որ քուրդը չպետք է լինի, սրանք բոլորը ահաբեկչական երկրներ ազգեր են, որոնք չեն ուզում մեր Թուրքիայի, մեր ժողովրդավար Թուրքիայի գոյությունը տարածաշրջանում եւ այլն եւ այլն, այս կոնկրետ քո թշնամին քեզ ասում է քո հետ ոնց է ուզում խոսա։ Քո զենքը քո մշակույթն է։ Որ ասում ես պարոն Չավուշօղլու, այդ Թուրքիայում որ աչուձախ գնում եք քրիստոնեական եկեղեցիներ եւ այլն եւ այլն Այդ ով է ում ագրեսորի տեսքով հանդես գալիս, ով է այստեղ ագրեսորը, մի հատ կարող եք ասել, ինչու է այս եկեղեցիները փակ, ինչու է մուսուլմանական մուղամ հնչում ձեր ուրեմն մսկիթում, վերջապես այս թավշյա սրտի Թուրքիան, ինչպես է որ մուղամը բերում, նորից մտցնում է Այա Սոֆիա, իսկ մեր աղոթքը հանում են իմ եկեղեցուց, իմ դպրոցից, իմ պատմությունից, իմ գրականությունից, ասում են աղոթքը հետամնացությունն է, որտեղ տեսեք, երբ որ Շվեդիայի, Բրիտանիայի, Գերմանիայի կառավարությունների արտաքին զարգացման ծրագրերով եւ Սորոսի ծրագրերով գումարները մեզ տրվելու մենք գնացել ենք տրեյնինգների, չգիտեմ, Ուպսալա, Ստոկհոլմ, Վիեննա, Վարշավա, Թիֆլիս, չգիտեմ ինչ, այնտեղ պարզվում է, որ մեր ազգային խնդիրը այդքան էլ խնդիր չի աշխարհի համար։ Աշխարհի համար հիմա այս է խնդիրը, հիմա մենք եթե սկսենք մենք էլ այդ խնդիրի ձևի մեջ մտնել իբր թե մենք դրա մասն ենք, աշխարհը վայթե մեզ հասկանա ու մեզ ընդունի։ Ու մենք էլ կգտնենք Թուրքիայում, Ադրբեջանում այնպիսի մարդիկ, որոնք մեր մենտալիտետի են, հետո մենք կբերենք այսպես ժողովրդավարական հեղափոխություն այս երկրներում, հետո կբերենք նաև Ռուսաստանում, հետո չգիտեմ ինչ, հետո չգիտեմ ինչ, հետո չգիտեմ ինչ, որ այդ հետոների ոչ երաշխիք կա, ոչ մի բան չկա, եկանք հասանք էլի Աննա Հակոբյանի ինչ որ խաղաղության հռչակագիր, որ իրենց ուղեղներում ինչ որ տենց զուգահեռ հարթություն է, որ իրողության հետ որևէ աղերս չունի։ Եվ նրանք այս ծրագրերը փոփոխում են հենց այդ նշածս ֆոնդերի հովանավորչությամբ բավականին վաղուց կատարված ուրեմն իրանց ճակերտավոր հետազոտությունների հիման վրա, որտեղ այդ գրասենյակները կոնկրետ ռազմավարական նպատակներ են հետապնդում տարածաշրջանում, մենք պարզապես շատ էժան ձևով կարելի է մեզնից ազատվել, հայկական հարցից էլ, արցախյան հարցից էլ։ Եթե մեր պետությունը նպետական մակարդակով ըստ 100 պատշաճի չի բարձրացնում իրենց առջև, Դա չի նշանակում, որ դիմացինը ձեռքերը ծալած նստելու է, ասի դե մեղք է այս ազգը այսքան ծեծվել, մորթվել է 7 դար, թողնենք մինչև ուշքի գա, մի քիչ հոգեբանությունը բանը տեղը գա, հետո իրանք այտենց կորոշեն բան, հետո մենք նոր կլսենք։ Գեոքաղաքական դինամիկան հասկանում ենք ամեն տարածք, որտեղ մի փոքր ճեղք կա, բոլորն են պետք է դրանից ինչ որ առավելություն քաղեն իրենց շահերի համար։ Հիմա այս խումբը առողջապահության ոլորտ, սոցիալական ապահովության ոլորտ, կրթության ոլորտ, գիտության ոլորտ, եկել մտել են, հայկական էլեմենտը հանենք, ինչ որ գլոբալ, չգիտեմ, ինչերի միանանք, որ մեզ ընդունեն։ Լավ, ինչի հարց չեք տալիս, այդ մեր ազգային ինչ ունի, որ մի հատ էլ չեն ընդունում։ Այդ մեր ազգայինը բան չունի տալու։ Ասենք Հունաստանի Պլատոնը եւ Արիստոտելը, եթե հանես հունական դպրոցից բյուզանդական քրիստոնեության արժեքները եւ Հոմերոսի Ոդիսականը եւ Վիլիականը հանես, ասենք։ Դրանից հարցեր եք բարձրացնում Տիկին Աբրամյան եւ միակ մարդը չեք, որ այս վտանգների մասին է խոսում։ Հետևաբար այս ամենի ավարտը ինչպես եք պատկերացնում։ Ընդդիմադիրների միավորում դուք տեսնում եք, թե ոչ առաջիկայում հնարավոր է արդյոք դա, թե ոչ ձեր դիտարկումները։ Ընդդիմադիրների միավորումը ինքը ուզի կայանալու է, այլ բան, որ տեսեք, քանի որ դրա իսկապես ռեալ նախադրյալները կան, Թավշյա իշխանությունը անընդհատ արտակարգ իրադրությունը, որ սահմանում է։ Այսինքն դիմացինը հարգում է այդ արտակարգ իրադրություն կոչվածը, մեկի էջն են փակում, երեք Արթուր Դանիելյանը ինչ որ տենց ձերբակալության, չգիտեմ ինչ են տվել, չգիտեմ Նարեկ Սամսոնյանին հրավիրում են այդ ԱՄՆ-ի տակ պարկած ԱԱԾ ինչ որ պատասխաններ տալու, այն մյուսի դեմ էս ինչը, օրը մեջ մի հատ տենց Քոչարյանի դատավարության ինչ որ անընդհատ լայվ է գնում, էս ինչը սենց ամեն օր ինչ որ տենց նախկիններից են լացնում, ասում եմ, երեք այն իշխանությունն է, երեք սահմանի վրա
ադրբեջանցի դիպուկահարի գնդակից զոհվել է հայ զինվորը, Թավիշը պարտիա երեկույթ է կազմակերպում Գառնիում։ Սրանք անմեղսունակների հավաքածու են, որոնց սահմանած, չգիտեմ, այնտեղ արտակարգ դրությունա կամ չգիտեմ ինչ, ասա արձակուրդ գնացած, հավերժական աննախադեպ արձակուրդի ինքն իրեն մատնած, ինչ որ մի էակի շատ հիվանդագին պահված կա, պոպուլիստական, պոպուլիզմը ընդհանրապես ինքը հիվանդագույնագույն, այսպես քաղաքական կառավարման ճակերտավոր, կառավարում բառնել չի սազում, մեթոդներից մեկն է, որին ուղղակի դու պետք է ժողովրդավարության գործիքով ցեցես գցես մի անկյուն։ Եվ դրա պրակտիկան ամեն տեղ կա, որովհետև Նեթանյահուն օրինակ շատ այսպես պոպուլիստական ջրերի հետևից գնալուց, ինքը ինչ լավ բաներ է ասում, Պաղեստինի անեքսիա, չգիտեմ էս ինչ, հեսա Իրանին էս կանենք, Իրանին են կանենք, անել, անդադ պետք է անի, ու ժողովրդին էլ պահում է գումարներ չեր վճարում, կորոնավիրուսը ահավոր խորագույն ճգնաժամ, եւ այլն եւ այլն։ Ես շատ եմ սիրում, որ մեր Թավշի ուրեմն շատ գործիչներ իրենք իրենց հկայական կայացման գործընթացում համարյա իրենց մեծ մասը Իսրայելում Դավիթի տաճարի կողքը կամ չգիտեմ որտեղ այտենց նկարվում են։ Իրենք օքեյ են, որ այդ երկիրը այտենց զորք ունի պահպանողական է, գնում է պատերազմի սրա նրա դեմ այս կոմենքում։ Ես ուզում եմ, որ իրենք նաև ընկալեն, որ այդ երկրում օրինակ հիմա մի քանի weekend է շարունակ Նեթանյահուի դեմ ցույցեր են կազմակերպում, թե քաղաքական օրակարգով, սոցիալ-տնտեսական օրակարգով եւ մարդկանց ջրում են եւ չգիտեմ ինչ, այնպես որ ես գտնում եմ, որ մեր հասարակությունը պետք է այս ազգակործան թմբիրից շատ արագ արթնանա, որովհետեւ մենք սնանկացած ենք, մենք ամեն առումով նյութական առումով սնանկացանք, հիմա անցել են հոգևորի սնանկացմանը։ Եթե հիմա որևէ քայլ ընդդիմադիր դաշտի կողմից չիրականացվի, անկախ ամեն ինչից, թե իրանց ինչպես ճնշեցին, ինչ արեցին, չգիտեմ ինչ, անպայման մութ ու ցուրտի կրկնությունը լինելու է, այն որոշ չափով արդեն կատարվում է եւ ցավոք սրտի ունենք նույն կորոնավիրուսի մահեր, շատ այսպես ուղղակի ցայտուն օրինակ եթե ինչ կարող է անել պոպուլիզմը մի փոքր ազգի հետ ինչպիսին մենք ենք եւ եթե մեր հասարակությանը այսպես ասած օքեյ է այս ամեն ինչը որտեւ իրենք ուզում են ուրեմն ինչ-որ մեկից վրեժ լուծածում են կամ չգիտեմ ինչ հասկանում եք այդ հպարտ բառնել գորալով ընդվորում դա շատ հակաքրիստոնեական պահվածք է որի համար ստիպված ենք լինելու վճարել շատ ավելի թանկ կերպով քան կարող էին նույնիսկ պատկերացնել նույն մութ ու ցուրտին, որովհետև այն ժամանակ ազգային եւ հոգեվորի ընկալումը ուղղակի ժայթքում էր այդ վառարաններով ու չգիտեմ մոմի լույսերով պատված բնակարաններից։ Հասկանում եք, իսկ հիմա մենք ունենք մի այսպիսի մի սերունդ, որը ես անձամբ եմ Երևանում տեսել, ինչ որ մի այսպես մի Աֆիցիանտ ինչպես է հայերեն մատուցողուհի 23 տարեկան, որը ասում է ես ասում եմ ինքը փողոց փակել է, որից հետո ինքը քաղաքականությամբ չի զբաղվում, չի հետևում, չի նայում, ինքը ասում է դե ես մի փոքր ժամանակվա մեջ 30 տարվա քանդածը ոնց է ստեղծելու, ինքը շատ ցած շեն կանգնած մեծ հիմնարկում էր աշխատում, որտեղ ինքը բավականին լավ եւ աշխատավարձ եւ այլն, ես չհասկացա իր կյանքի որ մասներ էսպես քանդված Այսպես մի տեսակ հազարամյակային այսպիսի մի տենդենս կա, ընդհանրապես ոչ միայն Հայաստանում, ԱՄՆ-ում էլ ենք մենք տեսնում այդ պոպուլիզմի արդյունքները, այսինքն ինչ որ բունտ առանց պատճառի, որին իրենք չգիտես ինչու այդ սերունդը, ասում էր ես Պլատոնին ձեռնոց եմ նետում, որտեղ ես իրան ասում եմ այսպես, եթե դու քաղաքականությամբ չզբաղվեք, չի նշանակում քաղաքականությունը ձեզնով չի զբաղվելու։ Եթե դու չմտածես Թուրքիան եւ Ադրբեջանը ինչպես սպառնացին Հայաստանին, դրանից Թուրքիա եւ Ադրբեջանի սպառնալիքը չի նվազելու, դրանից նրանց սպառնալիքը իրականացնելու տենդենսը չի անհետանալու, այսինքն ջայլամությունը դա քաղաքականություն չի, փողոց փակելը քաղաքականություն չի։ Հիմա ասում եմ, եթե դու ցանկանում ես իսկապես պետություն, որը անկախ է, դա նշանակում է պետություն, որը ճիշտ հարաբերությունների մեջ է հանուն իր շահերի տարբեր պետությունների հետ, ինչը մենք չենք տեսնում, որ կատարվի հիմա։ Քաղաքականությունը։ Եթե Աստված մեզ տվել է այս մեծ խաչը եւ մեզ ասել է, որ մենք առաքելություն ունենք, մենք պարտավոր ենք այդ խաչը բերենք, հասցնենք, դնենք իր տեղը։
եւ պարտավոր ենք հարություն առնել որպես ազգ, որպեսզի մեր 30 տարիների կերտած պետությունը կարճատեսության հետևանքով, ինչպես որ կատարվեց 1920 թվականին օրինակ, չկորցնենք։ Դա մեր պատասխանատվությունն է։ Մեր պատասխանատվությունն է մեր ազգայինի վրա հիմնվելով, ապազգայինը մեր ներսից, մեր մեջից հերքել։ Չի կարող ինչ-որ Մակունց, չի կարող ինչ-որ Աննա Հակոբյան դուրս գալ եւ ասել ապազգային հայտարարություն իրողության առհասարակ չհամընկնող, ինչը իրենք ունեն ներքաղաքական ինչ-որ մի նեղ ինչ-որ միշա, եւ մինչեւ այսինչ ամսի թիվը, այսինչ ամսաթիվը իշխանական աթոռներին կարճելու հավակնություն, ինչը իրենց զորբայությունը 2018-ի ապացուցեն, որ իբր թե իրենց ինչ-որ բան է ներկայացնում, ընդ որում տեսեք, որ աշխարհը առհասարակ չվերաբերեց այս 2018-ի վաքխանալային, որպես ինչ-որ աննախադեպ ժողովրդավարական պետություն, Հայաստան ուզում է դառնալ ժողովրդավար, չար, այսինչը չի թողնում, չար են, ինչը չի թողնում, ոչ ոք ականջալուր չեղավ Նիկոլ Փաշինյանի այս կոչերին, ամբողջ Եվրոմիությունից, ամբողջ Ռուսաստանի Դաշնությունից, նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներից ոչ ոք ականջալուր չեղավ, էլ չեմ խոսում Իրանի Իսլամական Հանրապետության մասին, որ իրենց համար սա այս աբսուրդի թատրոնը ուղղակի հավելյալ գլխացավ է։ Այս պահին, այս 2 տարիների իրենց համար շատ տաժանակիր պայմաններում, երբ որ մենք պետք է մեր որպես գործընկերոջ պահվածքը, եթե ոչ ուղղակիորեն, ապա դա փոխանցելով այսպես ռուսաստանյան դիվանագիտական դաշտի միջոցով տեղ հասցնել, որպեսզի հետո կարողանալ ինչ-որ դիվիդենտներ ընկալել։ Հասկանում եք, մենք պետք է ստիպենք, որ մեր հասարակությունը խելամիտ, ողջախոհ, ընդդիմության կողքին կանգնի եւ ըստ հավուր պատշաճի անձնական մոտեցումների փոխարեն ըստ հավուր պատշաճի պետականամետ ուրեմն մտածելակերպ ձեռք բերի։ Շնորհակալ եմ։